Հայկական երկու հանրապետություններից զբոսաշրջության ոլորտների պատասխանատուները պատմական Շուշիում Արցախի մշակույթի երիտասարդության հարցեր եւ զբոսաշրջության նախարարության ճեմասրահում են զրուցում այս փուլում զբոսաշրջության ոլորտում առկա մարտահրավերների եւ հնարավորությունների մասին։ Հայաստանի եւ Արցախի հանրապետությունները հանդես են գալիս որպես միասնական զբոսաշրջային տարածք։ Բազմալեզու ուղեցույցները հենց այդ տրամաբանությամբ ու բովանդակությամբ են ներկայացվում միլիոնանոց լսարաններին։ Բոլոր նյութերում անպայման ընդգրկված են, օրինակ, այստեղ ինքը Հայաստանի եւ Արցախի ամբողջ զբոսաշրջային ներկապնակն է, եւ այստեղ ներկայացված են, օրինակ, բնական հուշարձանների մեջ անպայման ներկայացված է Արցախը, ինչ կարելի է անել Հայաստանում, ծրագրի մեջ եւս ներկայացված են հետաքրքիր բաներ, որ կարելի է անել Արցախում։ Բազմալեզու ուղեցույցը մեկ օրինակն է միայն, նույն տրամաբանությունը պահպանվում է կոմիտեի բոլոր ծրագրերում, վստահեցնում է Զարմինե Զեյթունցյանը։ Միջազգային բոլոր հարթակներում մեր ստեղծված բոլոր մարքեթինգային նյութերի, մեր հասարակայնության հետ կապերի, երբ խոսում ենք Հայաստանի խթանման մասին միջազգային հարթակներում, Արցախը, Արցախի հանրապետության զբոսաշրջային արդյունքը կազմում է մեր ներկայացրած արդյունքի անբաժան մասը։ Արցախում հայաստանյան գործընկերների ջանքերը գնահատում են, հատկապես միջազգային հարթակներում Արցախը ներկայացնելու փորձերը հաջողությամբ են պսակվում հենց այդ համագործակցության արդյունքում։ Ձեռքբերումներն ամրագրվեցին, հետագա անելիքներն էլ հստակեցվեցին Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության զբոսաշրջության պետական կոմիտեի և Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցեր և զբոսաշրջության նախարարության միջև ստորագրված փոխմբռման հուշագրով։ Ամբողջ գործունեությունը զբոսաշրջության զարգացման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության Տուրիզմի պետական կոմիտեի ներառելու է իր մեջ նաև Արցախը, ինչպես միջև հիմա եղել է, հիմա էլ մի քիչ ավելի ինստիտուցիոնալ ձևով այն ծրագրերը, որոնք իրականացվում են Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում, ներառելու են, պետք է ներառել իր մեջ նաև Արցախը։ Փորձելու են Արցախի զբոսաշրջային գրավչությունները ավելի ակտիվ ներկայացնել հատկապես հայաստանյան շուկայում։ Ոլորտի արցախյան պատասխանատուները խոստանում են, տարին նորություններով հարուստ կլինի։ Մի կողմից հանրահռչակված երթուղիներն են թարմացվում, կահավորվում, հայտնի միջոցառումները նոր տարերով համալրվում, մյուս կողմից նոր ծրագրերի մեկնարկ է տրվել։ Նորեր Հովսեփյան, Արտավազ Գրիգորյան,